Սիրելի ներկաներ, ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության կառավարության, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, դեսպաններ, գործարարներ, տարբեր հիմնադրամների ներկայացուցիչներ, մեր շատ սիրելի շահառուներ, ծնողներ, ողջունում եմ բոլորիդ։ Առանձնահատուկ ուզում եմ ողջունել Քաթարից եւ Արաբական Միացյալ Էմիրություններից ժամանած մեր հյուրերին եւ շնորհակալություն հայտնել նրանց, որ արձագանքեցին իմ հրավերին։ Վստահ եմ նրանք իրենց արժեքավոր և կարևոր մասնակցությունը կունենան երկու օր տևող մեր աշխատանքներին։ Այսօր և վաղը ակնկալում եմ բարձր մակարդակի մասնագիտական խոսակցություն, որից բոլոր մասնակիցները կհեռանան հարստացած նոր գիտելիքներով, հմտություններով, նոր հնարավորություններով, համագործակցությունների պայմանավորվածություններով և վերջապես զուտ մարդկային շփումներով։ Ես հպարտությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի կառավարությունը, մասնավորապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հսկայական ջանքեր է գործադրում Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձանց կյանքի որակը բարձրացնելու ուղղությամբ։ Քիչ հետո մանրամասն կներկայացվեն ռեֆորմները և մյուս բոլոր քայլերը, որ արվում են այս ճանապարհին։ Բայց միաժամանակ պետք է ցավով արձանագրեմ, որ մենք դեռ շատ ջանքեր ունենք գործադրելու հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման համար, նրանց վերաբերյալ կարծրատիպեր կոտրելու և խտրական վերաբերմունքի դեմ պայքարելու ուղղությամբ, նրանց կյանքի համար հավասար պայմաններ ստեղծելու համար։ Հավասար պայմաններ ասելով բնավ չափազանցնելու կամ անիրական նպատակ ձևակերպելու միտք չունեմ։ Ժամանակակից տեխնոլոգիաները ամբողջությամբ տալիս են նման հնարավորություն։ Այլ բան թե այս կամ այն երկրում հանրությունը և կառավարությունը որքանով են առաջնային համարում այս հարցը, որքան ռեսուրս են տրամադրում և որքանով են օգտագործում գիտության ստեղծած հնարավորությունները։ Դժվար է խոստովանել, բայց չեմ կարող ասել, թե մեր երկրում հանրությունը խիստ կարևորում է հաշմանդամություն ունեցող անձանց կյանքի որակի հարցը։ Էլ չխոսենք նրանց հավասար ընդունելու և կյանքի հավասար պայմաններով ապահովելու հարցի մասին։ Մենք կարծում եմ դեռևս չենք ձերբազատվել նախորդ տասնամյակների քաղաքականությունների արդյունքում ձևավորված մշակույթից, որն ավելի հակված էր մերժելու մեծամասնությունից տարբերվող արտաքին կամ մտավոր հնարավորություններ ունեցող անձանց։ Մարդիկ ըստ այդ մշակույթի բաժանվում էին հասարակության կողմից ընդունելի տիպիկների և ոչ տիպիկների։ Արդյունքում նախանձելի խմբի մեջ չտեղավորվողները մեկուսացած էին, դժբախտ, առանց ամենօրյա կոնկրետ անելիքի, առանց կյանքի նպատակի, առանց երազանքի, նրանք չունեին անգամ երազելու իրավունք և հնարավորություն։ Ծնողները լքում էին երեխաներին, իսկ հատուկ ընտները, որ ուժ էին գտնում չտեղավորվելու իրենց և իրենց երեխայի համար նախանշված ճակատագրին, բախվում էին տիպիկների ստեղծած դաժան իրականությանը, որտեղ տեղ չունեին պարզապես։ Բարեբախտաբար մեր օրերում իրավիճակը նույնը չէ։ Պետությունը որդեգրել է ներառականության քաղաքականությունը, մեծ բարեփոխումներ են իրականացվում, ենթակառուցվածքներ են ստեղծվում։ Սա հիանալի է իհարկե, բայց շփվելով իրենց հաշմանդամություն ունեցող անձանց հետ, ընդ որում ամենատարբեր տարիքային խմբի ներկայացուցիչների հետ, ես մի բան եմ հասկացել։ Գուցե ելնելով նաև նրանից, որ Հայաստանում լիարժեք ապահովված չեն մատչելի և հասանելի ենթակառուցվածքներով, ծառայություններով, նրանք միևնույն է, օբյեկտիվորեն դժվարանում են համարել, որ կարող են այս կյանքը ապրել այնպես, ինչպես մնացածները, իրենց առանց դնել նույն նպատակները, ունենալ նույն ձգտումները, աշխատել, լիիրավ և լիարժեք քաղաքացի լինել։ Մենք նրանց վերաբերվում ենք որպես խոցելի խումբ և նրանք իրենց զգում են որպես խոցելի խումբ։ Այսօր այստեղ ներկա են շուրջ 50 հասարակական կազմակերպությունների հիմնադիրներ։ Ես ուզում եմ մի կոնկրետ հարց ուղղել. որևէ մի կազմակերպություն ունի արդյոք պատրաստած ֆիլմ հաշմանդամություն ունեցող, բայց իրենց այս կամ այն ձեռքբերման, աշխատանքի, մասնագիտության շնորհիվ համաշխարհային հռչակ ստացած մարդկանց մասին։ Ֆիլմ, որտեղ կենդանի օրինակները կփաստեն, որ ֆիզիկական հնարավորությունները հարաբերական են, տիպիկ լինելն էլ է հարաբերական, և բոլորս ինչ-որ առումով ունենք սահմանափակ կարողություններ։ Այս պահին հարցի պատասխանը չեմ ակնկալում, բայց ուզում եմ ասել, որ ամեն անգամ շփվելով հասարակական կազմակերպությունների անդամների հետ ես ուզում եմ գոռալ նրանց այս պատմությունների մասին։ Ուզում եմ այնքան բարձր գոռալ, որ նրանց հայացքներից և հոգիներից անվերադարձ վերանա անկարողության, այս կյանքում տեղ չունեցողի, ի ծնե դատապարտվածի կնիքը։ Հենց դա է պատճառը, որ իմ քայլը հիմնադրամը իր համար առաջնային ուղղություն է որդեգրել հաշմանդամություն ունեցող անձանց հանրային կյանքում լիարժեք ներառվելու խնդիրը։ Մենք պատկերացնում ենք, որ մեր ջանքերով, օգտագործելով մեր ձեռքի տակ արկա բոլոր ռեսուրսները, հանրության շրջանում կձևավորենք կարողություն եւ հանրային լայն ընկալում դիմացի տարբերվող մարդուն հավասարը հավասարին ընդունելու։ Արդյունքում, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Երևանի քաղաքապետարանը, տեղական ինքնակառավարման մարմինները բարեփոխումներն իրականացրած լինեն, օրենքներն ընդունած եւ համապատասխան ենթակառուցվածքները ստեղծած լինեն, հանրությունն էլ իր հերթին սիրտը բաց, առանց վերապահումների իր առօրյա կյանք կընդունի մարդկանց, ովքեր ծնվել են այս կամ այն ֆիզիկական կամ մտավոր առողջական խնդրով, կամ այն ձեռք են բերել այս կամ այն հանգամանքում։ Ի վերջո, մենք միասին ենք որոշում, թե ինչ միջավայր է պետք մեզ ապրելու համար։ Կոնկրետ այս հարցում սեփական դիրքորոշում ձևավորելուց առաջ կարծում եմ կարևոր է դուրս գալ հումանիզմի դաշտից եւ մտածել խիստ ռացիոնալ։ Մեզանից ոչ ոք ապահովագրված չէ եւ ոչ ոք չի կարող կանխորոշել իր հետ կատարվողը։ Մի քանի օր առաջ ինձ պատմեցին պետական կառույցներից մեկի աշխատակցու մասին, ով կոտրել է ոտքը, բայց նաև ցանկացել է վերականգնողական փուլում աշխատանքի գնալ։ Ահա այս կինը բողոքել է, որ շրջային պայմանները խիստ անհարմար են նման իրավիճակի համար։ Վստահ եմ, որ մինչ իր հետ այս դեպքը պատահելը նույն կինը տարիներ շարունակ ամեն օր մտել եւ դուրս է եկել այս նույն շենք եւ ոչ մի օր նրա մտքով չի լանցել, որ մեկ այլ մարդու համար այն չափազանց անհարմար է։ Նույնիսկ անհաղթահարելի։ Բայց ինձ համար այս հարցում դիրքորոշում ձևավորելու անկյունակարային սկզբունքը հետևյալն է. դիմացինին ընդունել այնպիսին, ինչպիսին ինքը կա, չքննարկել, չմերժել, չխորշել, չծաղրել, չանտեսել, չվանել, չփոխել, չթաքցնել, չլքել, այլ ընդունել, ընդունել բառից ուղիղ եւ դրական իմաստով։ Իմ քայլը հիմնադրամը մի ծրագիր ունի, որ մեր համոզմամբ մեծապես նպաստելու է հաշմանդամություն ունեցող անձանց մեր կյանք ընդունելու նպատակին։ Եվ թեև ծրագրի կոմպոնենտներից միայն մեկն է դեռ ձևակերպված, ես կցանկանայի այն հանրայնացնել։ Ինչու՞, որովհետև մեզ այս ծրագրի կյանքի կոչման համար անհրաժեշտ է ոչ միայն շահագրգիռ գործընկերների աջակցությունը, այլ լայն հանրային աջակցություն։ Հիմա կխնդրեմ սիրելի Թալինին ներկայացնել ծրագիրը, իսկ ձեզ շնորհակալություն ուշադրության համար եւ բարի աշխատանքային երկօրյակ։ We are delighted also to have among us all the representatives of UN institutions. We know that they always support the government of Armenia, the people of Armenia. Thank you for joining us. Սկիզբը ասեմ, որ Ջահրուկ անվանել ենք այս ծրագիրը, բայց գրնա անունը ըլլալ որևէ հասարակական գազմագերբության անունով։ Այսին բարձրապես ծրագիրին անունը Ջահրուկ է, քանի որ Ջահրուկները խաղապարը ներկայացուցին եւ իրենց երազանքն է, բայց գրնա ըլլալ որևէ մեկուն ծրագիրը եւ մեր բոլորի ծրագիրը, որովհետեւ գծարայ է հաշմանդամություն ունեցող անձանց։ Այսին հաշվենք, որ եթե կատարվի եւ հաջողի, որովհետեւ միայն խաղապարն է հոս, հաշվենք, որ պիլոտային ծրագիր է եւ օրինակ հաջորդներուն։ The Jahruk Coffee House Social Business Initiative. Jahruks believe that physical possibilities are nothing without a soaring soul. History of activity. On the 4th of September 2019, the sisters Anna and Anahit visited Kharpert Specialized Children's Care Center for the first time and performed Armenian ethnic music to the children with special needs and were delighted by the children's active participation. The Mkhitaryan sisters found out that regardless of the type and stage of the children's disabilities, music could have a therapeutic effect on the children. In April 2021, Anna and Anahit Mkhitaryans, along with their sister Anush, founded the Jahruk Cultural NGO. On June 1, 2021, the Jahruk Cultural Center launched its activities on the premises of the Kharpert Specialized Children's Care Center. Since 2021, the Jahruk NGO is organizing and implementing the Jahruk Annual International Festival of National Music for persons with special needs in the Republic of Armenia. Most of us yesterday enjoyed the festival. It was the 4th year. In 2021, it was in Lori province, Vanadzor city, 2022, Arakazot province, Samos monastery, then in 2023, Shirak, and 2024, yesterday, in Davush province, Kosh village. Why the name is Jahruk? Jahruk is a small bird belonging to the falcon family. According to the Mkhitaryan sisters, each child in the care center resembled that bird, a strong soul in a fragile body. Thus, the Jahruk bird came to symbolize the strength of soaring souls. Description and purpose of the social business initiative Jahruk Coffee House. The Jahruk Coffee House will help create job and normal interaction opportunities for people with special needs. The coffee house will also have an art studio to exhibit and sell the children's artworks and also to host exhibitions and other cultural events. The coffee shop should give a sense of belonging and comfort, like a home, including also cultural components. The program aims to enhance cultural, art, and social integration based on strong and achievable objectives. The main goals: enhance social integration and inclusiveness, removing barriers, create stable employment and job opportunities to enhance self-esteem and independence, raising awareness and fostering community engagement, becoming a bridge between persons with disabilities and society, and ensure high-quality training and development, skills building, career growth. How do the Jahruks imagine and describe their coffee shop? It is envisaged that the Jahruk Coffee will look like a house, the prototype of which is the Jahruk Cultural Center. The coffee will be fully adapted and meet the needs and standards set for people with disabilities. The coffee house will be decorated with paintings and canvas drawn by the Jahruk Ethnoband members. These are canvas drawn by the Jahruk Ethnoband members. Clay dishes made by the Jahruks will serve the visitors, and the menu will also be adapted for people with visual problems. A part of the kitchen will be visible from the common hall of the coffee, from where the clients and visitors will see how children are preparing sweet chocolates, several dishes. The children's dream residence will be illustrated on one of the walls of the coffee house, like the one painted on the wall of the Jahruk Cultural Center. On another wall, there will be a blank canvas on which visitors express their feelings and impressions with a painting brush. The Jahruk Coffee House will employ people with features of physical and mental health from different care centers, people with disabilities from different families, parents with children with disabilities, and university students studying in faculties of related fields. The art studio, because Jahruks believe, and all of us believe, that art, education, employment, and culture have a main and fostering role in the process of integrating persons with special needs into society. The art studio in the coffee house will include pottery, painting, and carpet weaving workshops with all needed equipment and elements. The visitors, guests, and clients should join the process of preparing and creating handicrafts. Cultural evenings, musical concerts, and exhibitions will be held in the art gallery. Exhibitions and festivals should be organized to show and sell all the artworks. These are some of the artworks of Jahruk also. The expected results and impact: social impact, cultural impact, individual impact, community impact, economic impact, and advocacy and policy impact. Future plans: all revenues of the social initiative activity will be allocated exclusively to solve social problems and support other social initiatives. We had the long-term goal there and the main objective. Thank you for your time.